Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, մշակույթի Ֆրանսիայի գործիչները կոչ են արել հայ համայնքին կամավոր սրբազան հարկ վճարել Հայաստանին եւ Արցախին։ Ֆրանսիայի կինոռեժիսորներ Ռոբերտ Գեդիգյանի, Վազգեն Թորանյանի եւ դերասան Սիմոն Աբգարյանի տարածած հայտարարության մեջ նշված էր, որ այդ գործում Ֆրանսիայի հայկական հիմնադրամը վստահելի եւ ամուր գործընկեր է։ Եվ այսպես մենք կապ ենք հաստատել Փարիզ եւ մեր զրուցակիցն է Ֆրանսիայի հայկական հիմնադրամի նախագահ Պետրոս Թերզյանը։ Բարձրաց պարոն Թերզյան, շնորհակալ եմ հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ, շնորհակալություն ցեզից հրավիրին համար։ Պարոն Թերզյան, ինչ սրբազան հարկի մասին է խոսքը։ 2020-ի պատերազմին երկը անշուշտ մեծ ցնցում դեղի ունեցավ, ոչ միայն Հայաստանի եւ Արցախի մեջ, այլ նաեւ Սփյուռքի մեջ։ Եվ այդ պատերազմին երկն է, որ այս երեք մշակույթի գործիչները, ինչպես որ ասեցիք, գաղափարը ունեցան գոչ ուղելու համայն ֆրանսահայության, որպեսի մասնակցին ամենքը ասկային դուրքի ձևով։ Այս գաղափարը, ասկային դուրքի գաղափարը իրականության մեջ 30 տարի առաջ, երբ Հայաստանը անկախացավ եւ Հայաստան համայնքական հիմնադրամը հիմնվեցավ, այդ ժամանակ արդեն իսկ մեջտեղ նետված էր, առաջարկված էր եւ հազարավոր սփյուռքահայեր մասնակցած էին այդ ժամանակ այս ասկային դուրքի քաղապարին։ Հետակային մորացության դրվեցավ, թեպետ մեր բարակային քանի 100 ընտանիքներ շարունակում էին եւ շարունակեն մասնակցել այդ ասկային դուրքի քաղապարով։ Բայց այս երեք անձերը, որոնց մասին խոսեցաք, մոտեցան մեզի եւ ասին շատ բարձրով հիմնադրամը, Հայաստան համայնքական հիմնադրամը ամենավստահելի կառույցն է, մենք տեսնում ենք իր կորձունեությունը Արցախի մեջ, Հայաստանի մեջ, օգտակար գործունեություն անցնող 30 տարի դեռ ընթացքին, շրադարներ, հիվանդանոցներ, դպրոցներ, ճանապարհներ, էլեկտրական գիծեր, գազամուղեր եւ այլն եւ այլն, մոտ 1500 մեծ ծրագիրներ, առանց հաշվելու փոքր ծրագիրները։ Եվ ուրեմն մենք ուզում ենք, որ այս արշավը ամենամսյա վճարումներու արշավը անենք ցեզ հետ, հիմնադրամի հետ, Ֆրանսիայի դրական մարմնի հետ։ Ուրեմն ոնե որ սկսանք միասին աշխատել, թե ինչ ծով կգրնանք այս գաղապարը մեջտեղնի դեն, եւ քանի ամիս առաջ սկսանք կորզել այդ ուղությամբ հանդիպումներ ունենալ ժողովրդի հետ, եւ իրենք պատրաստեցին մի փոքր ֆիլմ, կլիպ, եւ այդ կլիպը դարձեցինք ֆրանսահայության մոտ։ Ահա ասիք ինչ որ կատարվեցավ մինչեւ հիմա։ Աշուշտ դակավին շատ գանուխ է արդյունքներով մասին խոսելու համար, քանի որ նորը սկսված արշավն է, պետք է սպասենք քանի ամիսներ եւս, որպեսզի գարնանք առաջին արդյունքներով մասին խոսիլ, բայց մեզ անգանգություններ ունինք, հույսով ենք, որ մարդիկ պիտի ընդառաջեն այս քաղաքարին, հասկանան կարեւորությունը ամենամսյա մասնակցության, թեգուզ փոքր գումարներով, ամեն մեկը իր միջոցներով համեմատ, որովհետեւ իսկապես այս պայմաններում մեջը անհրաժեշտություն է բոլորի մասնակցությունը, բոլորի մասնակցությունը անհրաժեշտություն է։ Պարոն Թերզյան, արդեն կան արձագանքներ համայնքից, դուք այո տեսանյութեր եք նաև ցուցադրել նրանց, ինչպիսի արձագանք եք ստացել։ Արձագանքները առանց շատ դրական են, քաղապարը, որ մեջտեղ նվեցավ այդ երեք անձերու գոմը, հետևյալն է, որ ամեն մեկը գրնա մասնակցին, թեգուզ միայն 10 եվրոյով, սա որպես նվազագույն առնված է, որ ասելու համար, որ բոլորի մասնակցության գարիկը գա։ Նույնիսկ եթե ձեր միջոցները մեծ չեն, միտական միջոցները, կարող եք մասնակցել 10 եվրոյով, մանավանդ որ այդ գումարի 1/2-ը կարելի է ձեր հարգերեն նվազեցնել, այսինքն այն հարգերը, որ ֆրանսիայի պետության ամեն ֆրանսահայ կվճարի, կարելի է այդ հարգերեն բաքսեցնել, որովհետև օրենքը այդ թույլատրությունը գուտա։ Հետևաբար ամեն մարդ գրնա մասնակցին, անշուշտ առաջմս մեր մասնակցությունները, որ ունեցած ենք 10 եվրոից ավելի են, կան 10 եվրո մուզողներ, բայց կան նաև 200, 300, նույնիսկ 1000 եվրո ամիսը մուզողներ, ամեն մեկը իր միջոցներով հայմատ։ Հետևաբար մեր ակնկալությունները առաջմս թրական են, մեծ ակնկալություններ ունի, բայց ինչպես որ ասի, պետք է սպասենք դակավին քանի ամիս եւս, որպեսի նախնական արդյունքներով մասին կաղապարը կարնանք ունենալ։ Բայց եթե իսկապես մեծ թիվով ֆրանսահայեր մասնակցին, մեծ գումարներ ունենանք, եւ այդ պարակային գրնանք մեր գործունեությունը ծավալել,
թե Հայաստանի մեջ, թե Արցախի մեջ։ Նախաձեռնությունը սկսվում է, պետք է սկսվի Ֆրանսիայում, հնարավոր է, որ հետագայում այս նախաձեռնությունը միանա նաև Սփյուռքի այլ համայնքներին, ինչ եք կարծում։ Այո, ինչու՞ չէ, եթե հաջողությամբ ընթանա Ֆրանսիայի մեջ, այդ պարակային գտնա այս կապարը ներշնչել այլ քաղաքներ եւս, որոնք կգնան գիրարգել իրենց կողը այս ասկային Թուրքի քաղաքը, կարևոր է, որ մենք հաջողության հասնենք, աշխարհանք կբանջի, ամբերություն կբանջի, որպեսզի ամեն մարդ հասկանա, թե ինչքան կարևոր է իր մասնակցությունը, բայց եթե իսկապես հաջողենք եւ մեծ թիվով սփյուռքահայեր մասնակցին այս պարակային ֆրանսահայեր, մեր հնարավորությունները, աշխարհանքային հնարավորությունները լա Հայաստանի մեջ, լա Արցախի մեջ կբազմապատկվի։ Եվ այս պայմաններում մեջ գիտեք, թե ինչքան մեծ կարիքներ կան թե Հայաստանի մեջ, թե Արցախի մեջ։ Պարոն Թերզյան, կամ մոտավոր պատկերացում, թե հատկապես որ ոլորտներին եք պատրաստվում աջակցություն ցուցաբերել։ Այո, շատ հստակ կերպով մեր ռազմավարությունն է, մեր ուղությունն է զարկ տալ սահմանամերձ համայնքներում, սահմանամերձ քյուղերու և շրջաններու։ Արդեն սկսած էինք այդ ուղությամբ աշխատել մոտ 10 տարի առաջ Դավուշի շրջանի մեջ, որ սահմանամերձ շրջան է, ուր գրեթե բոլոր քյուղերու մեջ գործունեություն ունեցած ենք վերջին 10 տարիներով ընթացքին, գլխավորաբար քյուղադնդեսական մարզերներս, ուրեմն որոշ փորձառություն ունենք, հիմա հիմնվելով այս նոր արշավի վրա, հույս ունենալով, որ նոր եկամուտի աղբյուրներ պիտի ունենանք, մենք սկսած ենք աշխատել Սյունիքի մեջը, նորեն սահմանամերձ համայնքներու մեջ Սյունիքի, ուղղությունը դարձյալ նույնն է, քյուղադնդեսության զարկ տալն է գլխավորաբար, Արցախի մեջ, ուր բոլոր քյուղերը կնանգսել բոլոր համայնքները սահմանամերձ համայնքներն, ներգայիս, նույն ձևով արդեն իսկ դաստամյակների ի վեր կգործեինք, նորություն չէ, պիտի շարունակենք գործել, եւ հոն եւս գլխավոր ուղությունը պիտի լա քյուղադնդեսությունը։ Սա այս գլխավոր ուղության հետ առընթեր, մենք կուզենք նաեւ զարկ տալ արևային ուժանյութի էներգիայի ոլորտին, որոնց մեծ հնարավորությունները մեծ են, թե Արցախի մեջ, թե Հայաստանի մեջ, եւ մարամանդ գրնակ իրավագայել, թե փարիկները, օգուտը որքան մեծ է, որովհետև մաքուր էներգիայի նյութ է, անգախ էներգիայի նյութ է, ներածումների հետ կախում չունի, եւ շատ հարմար է մանավանդ քյուղական համայնքներու պայմաններու, կյանքի պայմաններու։ Ուրեմն գլխավոր ուղությունը, ինչպես որ սկիզբսի, սահմանամերձ համայնքներու զարկ դալն է, նպաստել իրենց քյուղադնդեսական վերելքին, զարկացման, այս է գլխավոր ուղությունը, եւ ամեն մարդ անշուշտ կգնա երևակայել, թե ինչքան կարևոր ուղություն է։ Եվ Արցախյան 44-օրյա պատերազմի ժամանակ, երբ ամբողջ Սփյուռքը գումար էր փոխանցում Հայաստան, հետո անվստահության մթնոլորտ ստեղծվեց, մարդիկ նաեւ պահանջում էին հաշվետվություններ ներկայացնել։ Պարոն Թերզյան, իմ հարցը հետեւյալն է. արդյոք վերականգնվել է Սփյուռքում վստահությունը հիմնադրամների նկատմամբ։ Գիտեք, նախ ասեմ, որ այդ հարցը իսկապես անհասկանալի հարցն է, որովհետև այդ ժամանակ, եթե գիշեք, պատերազմի օրերուն Հայաստանի պետությունն էր, Հայաստանի կառավարությունը եւ Արցախի կառավարությունը, որ կոչ ուղեցին համայն հայության, որ Հայաստան հայկական հիմնադրամի ջամփով սադարեն երկու կառավարություններուն, ուրեմն ի սկզբանե այդ գումարները ուղված էին պետություններուն, հիմնադրամը այս պարակային միայն ու միայն խողվագն էր, այն խողվագն էր, որ մեր այս գումարները պետք է անցնեին և հասնեին պետություններում։ Հիմա հարց տալ, թե ինչու պետության փոխանցեցիք, անիմաստ է, ինչպես որոսի գոչը ուղված էր պետություններու գոմե, և մենք մեր բարդականությունը կատարեցինք, և պատերազմի ժամանակ Հայաստանի պետությունը թիմեց համահայկական հիմնադրամին, ասելով փողի պետք ունենք, այդ գումարները, որոնք մեր գոչին ընդառաջելով ստացակ, խնդրեմ մեկ մասը փոխանցեք, ինչ որ կատարեցիք։ Այս ճնշումը կարևոր է, որտեղ մարդիկ մորցած են բոլորովին, կամ չեն ուզել հիշել, հետին նպատակներ ունենալով, որ գոչը ուղված էր Հայաստանի և Արցախի կառավարություններուն գոմե, և ուրեմն բնական էր, որ Հայաստան համահայկական հիմնադրամը թիմելով կառավարություններու գոչին փոխանցումներ կատարել։ Երկրորդ հարց, անվստահություն որու նկատմամբ։ Ոչ հիմնադրամի նկատմամբ, որովհետև գումարները փոխանցեցիք մենք կառավարության, և կառավարությունն է, որ այդ գումարները կորզացեց։ Արդ,
Հոսք եվս պետք չէ շպոտել հիմնադրամը և կառավարությունը, մեր մասին անվստահության հարց չգա, մենք մեր բարդականությունը կատարեցինք, և կառավարության հետ ստորագրված են բոլոր պետք եղած պայմանագրությունները, և պետք է ասել, որ ստացած են կառավարության կողմը, Հայաստանի կառավարության կողմը, պետք եղած մանրամասն զեկուցումները, ներկայիս այդ զեկուցումները կգտնվին հաշվեկնիչ բալադի մոտ, ըստ սահմանադրության, հաշվեկնիչ բալադն է, որ միայն իրավունք ունի քննելու պետության հաշիվները և հայտարարելու, հրադարակելու. Ուրեմն այդ ընթացքի մեջ ենք, այդ գործի մեջ ենք, և մենք ակնկալենք, որ հաշվեկնիչ բալադը իր զեկուցումը ներկայացնել, որպեսի վերջ տրվի այս անիմաստ բանավեճին, որուն պատճառները անշուշտ դուք շատ լավ գիտեք, որոնք քաղաքական բանավեճի պատճառներ էին, և թշպախտապար հիմնադրամի անունը խառնվեցավ այս հարցին, ինչ որ իրապես անդեղի գործ մներ, այդպես որ հիմնադրամի նկատմամբ վստահության հարց գոյություն չունի, կգրկնեմ անգամ ևս։ Սփյուռքում կարևորը հասկացել են դա։ Ոչ բոլորը, որովհետև երբ այս տեսակ շփոթ կացություն կստեղծվի, գիտեք, բարձ քաղաքացին, լա Հայաստանի քաղաքացի, լա ֆրանսահայ անցմը, այդ շփոթին զոհ կացած են այսօր։ Շատերու մտքի մեջ շփոթ կա, և այն քաղաքական մարդիկը, որոնք այս հարցը մեջտեղ նետեցին որպես բարավեճ, պատասխանատու են, իրենք իսկապես մեղավոր են, որովհետև իզուր դեղը հարցը ստեղծեցին և հիմնադրամի անունը խառնեցին այս հարցին։ Իրապես ես ցավոք կարծարակեմ ասիկա, որովհետև Հայաստան համահայկական հիմնադրամը համահայկական է, ինչպես որ անունը ցույց կտա, ծառայած է և գծառած է համայն հայության, մասնավորապես Հայաստանի և Արցախի ժողովուրդներուն, հաշվետու եղած է ամեն տարի բոլոր ծրագիրներու նկատմամբ, և վստահություն ունի ժողովրդին կողմէ, այդ վստահությունը խնդրու առարկա դարձնելը իսկապես անջիշտ քաղաքական գործունեությունը, որոն համար ես մեծ ցավ կսկամ իսկապես։ Պարոն Թերզյան, ձեզ հաջողություններ եմ մաղթում ապագա նախագծերը իրականացնելիս։ Շնորհակալ եմ մեր հարցերին պատասխանելու համար։ Շնորհակալություն ձեզի։ Հարգելի հեռուստադիտողներ, Հայաստան Սփյուռք հարաբերությունների մասին զրուցում էի Ֆրանսիայի Հայկական հիմնադրամի նախագահ Պետրոս Թերզյանի հետ։ Կհանդիպենք։